երկրի ծիրանի կուսակցության նախագահ Զարուհի Փոստանջյանը, վարժեստիկին Փոստանջյան, շնորհակալություն ունեցիք իմ հրավերը, ինչպես ես ասել եմ մեր հետևորդներին, մենք կան քաղաքական գործիչներ, փորձագետներ, որ մենք բավականին հաճախ ենք հանդիպում, կարելի ասել ամեն շաբաթ, եւ մենք հյուրի հետ քննարկում ենք շաբաթվա դեպքերը եւ զարգացումները։ Պրոֆեսոր Նորի, շնորհակալություն Տիկին Ռոստանջյան, հիմա այս պահին ակցիա է տեղի ունենում նախագահականի մոտ, ընդհանրապես իմաստ ունի այլևս նայել նախագահ Արմեն Սարգսյանի ուղղությամբ եւ ինչ որ բան սпасել եւ ակնկալել։ Միանշանակ կարծում եմ ոչ մի սпасելիք մենք այդ անձից չունենք եւ վաղուց չունենք եւ ես վաղուց իմ դիրքորոշումը հայտնել եմ այս անձի նկատմամբ։ Իմ դիրքորոշումը եղել է հաղորդում հանցագործության մասին դեռ 2018 թվականին, որ այս անձը իրավունք չունի պաշտոնավարելու, որ այս անձը ոչ միայն ստախոս է, այլ թույլ է տվել նաև պաշտոնեական կեղծիք իր փաստաթղթերի տրամադրման հարցում, այս մասին ապացույցներ էի նաև ներկայացրել դեռ 2018 թվականին, եւ այս անձը, այս ամբողջ գործարքի հենց գլուխն է։ Եկեք չմոռանանք, որ 2018 թվականի մարտին, երբ այս անձին ներկայացրեցին այն ազգային ժողովին, 2017 թվականի ընտրված ազգային ժողովին 6-րդ գումարման, ես այդ ազգային ժողովին մի փոքր հումորով, մի փոքր ծաղրով բնորոշել էի որպես 6-րդ, եւ այդպես էլ եղավ, ըստ էության նա այդ դերն էլ կատարեց, շատ եմ ցավում, դժբախտություն է, բայց այդպես էլ եղավ։ Այս անձին փաստորեն գլխին բերեցին 2018 թվականի մարտին, նշանակեցին որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, հետո երկրորդ փուլով արդեն երբ իշխանությունը փոխանցում էին, արդեն 2018 թվականի մայիսի 9-ին մյուս մասն էլ իշխանության փոխանցեցին Նիկոլ Փաշինյանին, հիշում եք, հետագայում նաև 18 թվականի արդեն դեկտեմբերին այսպես կոչված ընտրությունների միջոցով խորհրդարանը փոխանցեցին այս դավադիր գործակալական ուժին, եւ որի նաեւ աշխատանքը եւ գործնեությունը մենք տեսանք արդեն այդ պայմանավորված պատերազմի ժամանակ, եւ մեր հայրենիքի եւ հայրենազրկման եւ ցեղասպանությանը մենք նորից բախվեցինք, սա մենք տեսանք։ Հետեւաբար այս անձից մենք ինչ ընկալենք, երբ մենք հավաքվում էինք ուսակցությունների այդ ֆորմատով, անընդհատ առաջ էր մտնում հարց. Միայն Նիկոլ Փաշինյանը պետք է գնա հրաժարական տա, այդ Նիկոլը պետք է հրաժարական տա, թե պետք է դա փաթեթով արվի, այսինքն իսկ Արմեն Սարգսյանը ինչ պետք է լինի։ Եվ միանշանակ ես պնդում էի, որ նրանք երկուսը միասին պետք է հեռանան, որովհետև սա ծրագիր է եւ փաթեթով են ներմուծել այս անձանց, որպեսզի քանդեն մեր հայրենիքը։ Եւ հետեւաբար, եթե մեկին դու թողնում ես, ապա դու թողնում ես նաեւ այդ քաղցկեղածին բջիջը, բջիջները թողնում ես, եւ նրանք նորից գլուխ են առնելու։ Հետեւաբար, եթե փաթեթով են նրանց բերել, մենք այդ փաթեթը նույնպես պետք է չեզոքացնենք, վերացնենք։ Այսինքն Արմենից է պետք է ազատվենք, այս անձից, ով հիմնական գործուղի անձն է։ Այսինքն ինչ լույսեր էր, որ ընդդիմությունը մտածում էր Արմեն Սարգսյանը հնարավոր է։ Ես կարծում եմ բոլորն էլ հասկանում էին, բայց ինչ որ Արմեն Սարգսյանը, այո, ինչ որ չափով մտածում էին, որ այս մի տեղից էլ փորձենք հնարավորություն կորզել։ Իհարկե ես թերահավատ եմ եւ համոզված եմ, որ ոչ մի հնարավորություն այդտեղից չկա, եւ ռադիկալ կտրուկ գործողությունների էի միշտ կոչանում եւ վերջերս էլ կոչարեցի, որ եթե ուզում ենք նրանցից ազատվել, ապա միանշանակ պետք է 3000 մեծ մեքենաներ են մեզ անհրաժեշտ, շատ մեծ էլ չէ։ Եվ կարելի է 3000 մեքենայով ամբողջ կառավարական շենքերը բոլոր շրջափակել, եւ ոչ թե մարդկանց քանակ է պետք, այլ մեքենաներ ընդամենը, եւ այդ հնարավորությունը այսօր մենք ունենք դրանով շրջափակել 48 ժամվա ընթացքում, թույլ չտալ, որ նրանք տեղաշարժվեն, եւ դնել մի պայման, որ հեռանում եք։ Եվ դա հնարավոր էր ի կատարածել, բայց այդ քալին դեռ չեն գնում,
Եվ այս վերջին իրադարձությունները ցույց տվեցին նույն այս վերջի հանդիպումը այս երկուսի միջև, այս գործակալների միջև, որ չգիտեմ, փորձում են արտահերտ ընտրության այդ հայտարարության տակ նորից երկարաձգել իրենց մնալու ժամկետը։ Մեկ այլ թեմայի, հա, անցնենք։ Գիտենք, որ մեր գերիներ ունենք եւ Մարալ Նաջարյանի և Լիբանանի քաղաքացիներ և Հայաստանի քաղաքացիներ վերադարձրեցին։ Ինչ կարող եք ասել այս հարցի հետ կապված։ Շատ ցավով, իհարկե, ես նայեցի նկարները, դեմքը և այդ նկարը, այդ մարդու արդեն դեմքը ցույց էր տալիս մեր հայ մարդու այսօրվա Հայաստանցու դեմքն է դա, մեր կանանց և տղամարդկանց դեմքն է, մինչև սեպտեմբերի 27-ը 2020 թվական և սեպտեմբերի 27-ից հետո։ Դրանք իշխանության բերած արհավիրքը։ Այո, իշխանության բերած արհավիրքը և այդ երկու անձերի, այդ Արմենի և օրինակ Նիկոլի, այդ Արմենը որպես ժողովրդի մեջ այդպիսի տարածված բնորոշում կա, չէ՞, խոպանչիներ։ Արմենը Հայաստանում խոպան է եկել, այս խոպանչիների բերած ահավիրքն է մեր երկրին։ Արմեն, այս երկու գործակալների նրանց կողմից այս ծրագրի իրականացման ահավիրքն է։ Մենք ինչպիսին ենք մինչև սեպտեմբերի 27-ը, մեր մայրերը, հայրերը, նույն այդ մեր երեխաների, որոնք սպանվեցին, ովքեր այդ ռմբակոծությունների տակ ընկան, որը չպետք է տեղի ունենար, եթե այս պայմանավորված պատերազմը չլիներ, և մեր դեմքն է, այսինքն այսօր մեր ազգի հիմնական մարդիկ այս դեմքով են հանդես գալի, որովհետև այս զրկանքներն են գրել։ Մենք փորձում ենք, օրինակ ես ինքս փորձում եմ ինձ կարգի բերել, շպար անել, մաս սարքել եւ այլն, բայց ներքուս մենք իշերներ չենք գնում, չէ՞։ Մենք փորձում ենք դիմակայել, բայց այս ամենը նաեւ անդրադառնում է մեր ներքին առողջական խնդիրների վրա։ Սա մեր դեմքն է, մենք տեսնում ենք ինչ կորուստներ ունենք, եւ սա անդրադառնալու է ժամանակի մեջ արդեն նաեւ մեր ազգի այլ ներկայացուցիչների առողջության վրա։ Տեսեք, հիմա այնպես տպավորություն է, որ ընդդիմությունը պատրաստվում է արտահերտ ընտրություններին, այնպես է, թե այնպես չի, վտանգավոր քայլ է, թե վտանգավոր քայլ չի, որտեղ միթև ասում է մեկ ստրանովից վերահաստատել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը և լեգիտիմությունը, մյուս կողմից էլ ասում են այլևս հնարավորություն չունի Նիկոլ Փաշինյանը այդ չափ ձայն հավաքելու, հազիվ ինքը կարողանա 20% շեմ հաղթարել, դա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը գնալու է դեպի անկում և հեռանալու է, թեպետ այս պարագայ հնարավոր ազգային ժողովում մնա և, չգիտեմ, դժվար լինի իրեն տանել դատարան։ Եկեք մի անշանակ արձանագրենք, որ մենք այսօր չունենք այն, նույնիսկ այն ժամանակ այդ դասական պայքարը չէր գնում ընդդիմություն, իշխանություն, իսկ այսօր առավել եւս, ոչ թե իշխանություն, ընդդիմություն պայքար է, այլ ազգային ազատագրական պայքար է։ Մենք չունենք այսօր իշխանություն, ազգային իշխանության գոնե մեկ արկրող իշխանություն մենք այսօր չունենք, մենք ունենք այսօր թուրքական իշխանություն։ Դուք տեսեք, գնահատական է այս իշխանության և աջակիցը այսօր Էրդողանն ու Չավուշօղլին են, գումարած Ալիևը, այսինքն ովքեր են պահում այսօրվա գործող իշխանությանը, ովքեր են իրենց գործը։ Իդեպ, այդ առումով կարելի ասել, որ այս հուշումը դուք արեցիք, որ կարելի ողջունել 17 ուժերի կամ հայրենիքի փրկության շարժման գործունեությունը։ Դուք պատկերացրեք, եթե չլիներ դիմադրություն, ապա իհայտ չէր կա, թե ովքեր են իրենց գործընկերները։ Դիմադրությունը պետք է լիներ համատարած, ոչ միայն ինչ-որ մի խմբի կողմից։ Այնուամենայնիվ դրան հասան է, 17 ուժերը հասան դրան, որ մենք մեկ անգամ ևս հասկացանք, որ Նիկոլ Փաշինյանը արձանագրվեց, որ այսօրվա այս զավթիչների գործընկերը, զավթիչների գործընկերը չէ, հենց իրենց հովանավորները այսօր իհայտ եկան, բարձրաձայնեցին, որ իրենք կանգնած են
Նիկոլ Փաշինյանի կողքին, ովքեր են կանգնած Էրդողան, Չաուշօղլու, Ալիև։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ մենք այստեղ չունենք դասական պայքար, ընդդիմություն, իշխանություն։ Մեր միակ պայքարը պետք է մենք նայենք, դիտարկենք ազգային ազատագրական պայքարի ներքո։ Եվ այս կերպ պետք է մենք պայքարենք այսօրվա այս գործող դատիչների դեմ։ Եվ հետևաբար, եթե մենք այսպես ենք դիտարկում, ապա մենք պետք է ազատագրվենք այս զավթիչներից։ Նորից կան կարտահայտ ընտրություններին, հա, այն ամեն, եթե տեղի ունենա, արդեն հստակ է ձեր համար ձեր մասնակցությունը, այդ ամիջի եւ որ դեպքում է, որ դուք հնարավոր է որ մասնակցություն ունենաք։ Եվ ճիշտ է այս փուլում քննարկել արտահերթի հարցը, թե պետք է օր առաջ այն ամենից պայքարել բանի համար, որ հրաժարական տա Նիկոլ Փաշինյանը։ Ես այն կարծիքի եմ, որ հնարավորինս խափելու է, ցկելու է։ Այսինքն էս կորոնավիրուսի վանը նաեւ մի քիչ է դրա։ Մենք հիմա տեսնում ենք, թե ինչպեսին նրանք նախագիծ են ներկայացրել ընդրական ռիսկի փոփոխությունները, այսինքն իրենք տեղեր են թողել, որ եւ արտակարծության ժամանակ եւ ռազմական դրության ժամանակ, որ ընտրությունները չի կարելի անցկացնել եւ այլն, իրենց ձեռքում է լինելու բոլոր հնարավորությունները։ Հետեւաբար հույս դնել, որ նրանք կգնան այդպիսի քայլի կամ դրա վրա հաշվարկ անել, ես կարծում եմ խելամիտ չի լինի, այլ ընդհանրապես պետք է նորից են կրկնում, գնանք այն տարբերակով կտրուկ գործողությունների 48 ժամ պարալիզացնել նրանց աշխատանքը եւ թույլ չտալ, որպեսզի որևիցե շարժ տեղի ունենա։ Եվ այդ դեպքում իհարկե այլևս որտեղ չունենանա փախնելու, նրանք պետք է գնան։ Նրանք պետք է այսօր դուք տեսեք, պետք է շարունակվի։ Երկու վայր է նա այցելել եւ երկու վայր նա փղծել է։ Նիկոլի մասին է խոսքը։ Երաբլուրից բացի, Երաբլուրում նա արժանացավ իր պատասխանին, այո, Երաբլուրը նույնպես դպրոց է այցելել Գեղարքունիքի մարզում, այս անձը իրավունք չունի մտնել դպրոց, դպրոց սրբավայր է, իրավունքը նրան պետք է արգելվի, այսինքն դուք պատկերացրեք, նա հասցրել է Երևանից ուղևորվել դեպի Գեղարքունիքի մարզ եւ նա դեմը մենք չենք առել, այստեղ մեր սխալն է։ Նրանք այս խումբը, իմ քայլը, Նիկոլը, Արմենը, նրանք Երևանում տեղաշարժվելու հնարավորություն չպետք է ունենան։ Իրենց բնակատեղից նրանք չպետք է կարողանան մեկ քայլ անել։ Այսինքն նրանց մեքենաները չպետք է որևից հետև ուղևորվեն։ Բոլորինը, եւ իմ քայլի ներկայացուցիչներինը, եւ Արմենինը, եւ Նիկոլինը։ Սա պետք է արվի, սա նվազագույն գործողություններն են, որը պետք է 48 ժամ առնվազն նրանց թույլ չտան, որպեսզի նրանք կարողանան տեղաշարժվել։ Եվ բոլոր մարտպետարանները նույնպես պետք է փակվեն, արգելափակվեն, որպեսզի չկարողանան նրանք նույնպես գործել։ Իմ հյուրերից մեկը այսօր ասեց, ուշ գնում է, սողը գնում, գախնի 1 ժամ շուտ, 2 ժամ ուշ, չգիտեմ ինչ, այսինքն ամբողջ դրա համար մի քիչ դժվար է պատկերացնել հետագա կառավարման Նիկոլ Փաշինյանին։ Ինքը գախնի է, բայց գախնի հնարավոր է շուտ է օրինակ գնացել, հնարավոր է դա անել, բայց դրա համար անհրաժեշտ է իր բնակատեղին բոլոր մուտքերը բնակատեղին փակել, ազգային ժողովրդի բոլոր մուտքերը փակել, ոչ թե մարդկանցով, այլ մեքենաներով, ինչպես եղել է 18 թվականին, այդ փորձը մենք ունենք, 18 թվականին մեքենաներով են փակել, ոչ թե մարդկանցով են փակել։ Եվ այնքան քաղաքացիներ կան, ովքեր որ կարող են այդ գործողություններին մասնակցել, սա պետք է արվի եւ դրանով նրանք ճանապարհ դնել։ Մյուս կողմից տեսեք, ընդհանրական օրենսդրությունը այնպես չի դրույթ կա, որ ռեյտինգային պետք է, հա, հնարավորս դուրս գա, սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը գիտակցում է, եթե գնաց ընտրության, ինքը չունի անհատներ, այստեղ այս ընթացքում որևէ իմ քայլական կարծիքը չկայացավ։ Դու գիտե՞ք մեկի, որ ինքնին ինքի ինչ-որ մի միավոր է իմ քայլականներից, այնտեղ մի 3-4 հոգի կան ՀՀՇ-ից եկած, բայց այնքան ապականված կերպարներ են, հա, Ջանգիրյանն է, Անդրանիկ Քոչարյանն է, ինչու ոչ նա Սասուն Միքայելյանն է, եւ այլն եւ այլն։
ինքը դրա համար նաև վախ ունի, հասկանում է, որ սրանից էլ պիտի ազատվի։ Մի կողմից նաև, որ ինքը այնուամենայնիվ պատրաստվում է ընտրության, մյուս կողմից էլ այսպիսի բան է։ Հիմա ձեր տպավորությամբ ինքը ուզում է, թե ամեն պատրակ, ամեն ինչ կան, թե այսպես ուղղակի ձեռքի տակ պահում է հարմար պահի, թե որ տարբերականի օգտագործի առաջ նաև նրա հովանավորները ժամանակ են շահում։ Առաջինը դա, ժամանակը իրենց պետք է։ Մենք հիմա պետք է հասկանանք, որ այնպիսի վիճակում ենք, որ չի բացառվում, որ պատերազմ լինի։ Դա էլ եկեք չբացառանք։ Հենց այնպես չեն զորավարժություններ չէ՞ տեղի ունենում և մեր մոտ, և Ադրբեջանում, և Թուրքիայում։ Այս ամենի հետ մենք պետք է հաշվի նստենք։ Եվ դրա հետ մեկտեղ, դրա համար է, մենք ժամ առաջ պետք է ձևավորեինք այդ ժամանակավոր կառավարությունը։ Մենք ուշացրել ենք։ Միակ մեր կարող ենք ասել այս ընթացքում հաջողությունը, այսպես եթե չակերտավոր է նույնիսկ այդ հաջողությունը, այն է, որ հանրության այլևս պարզ է, հստակ է, արձանագրված է, փաստաթղթավորված է, որ Նիկոլ Փաշինյանի հովանավորը Էրդողանն է, Չաուշօղլին եւ Ալիեվ։ Միակ դա է արձանագրվել այս պահի դրությամբ, որովհետեւ հանրությունը դեռ մոլորության մեջ է, դեռ տագնապի մեջ է։ Բայց այդ հանգամանքը արդեն բավարար է, չէ՞, որ հասկանան, որ մենք եւ հիմա մենք հանրությունը այս փաստի հետ առնչվել է եւ պատկերացում ունի, բայց դրա հետ մեկտեղ մենք վտանգ մեզանից չենք հեռացրել։ Եվ հետեւաբար թույլ տալ, որ այս մարդիկ մնան եւ անցկացնեն արտահերտ ընտրությունը, արտահերտ ընտրություններ, չգիտենք երբ, դա մեր համար վտանգավոր է։ Դա համար օր առաջ պետք է անցնել կտրուկ գործողությունների։ Շատ լավ։ Շտաբի շտաբի գործունեությունը, հայտարարությունը ինչպես կգնահատեք եւ հետագա իրենց կարելի է, տեսեք իմ հյուրերից մեկն ասած եկեք շտապենք քննադատել բանակին զինվորականներին, որովհետեւ այսօր անգամ իրենք շատ կարեւոր դերակատարում ունեն, իրենք այսպիսի այս հայտարարությամբ հուշեցին, զգուշացրեցին Փաշինյանին, որտես եթե դու հանկարծ համարձակվես ուժ գիրալ այն ինչ-որ գործողությունների դրան, բանակը քո կողքին չի լինելու եւ հնարավոր հակառակ քայլերն անի։ Այդպիսի տպավորություն դուք ստացաք, թե հակառակ բանակը հետ քաշվեց, զիջեց եւ այս պարագայում արդեն մենք կարող ենք ասել ներողություն, որ եթե դավաճանություն է եղել, դու դրա մասին ասում ես, եթե հա, ու չգիտեմ ինչ-որ ստոր ինչ-որ բաներ եղել, ապա այլևս դուք այդ ամեն ինչը կիսում եք Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես գնահատում եմ որպես կիսատքայլ, ամեն դեպքում սա կիսատքայլ էր, ցանկալի էր և ճիշտ էր, որպիսի այս քայլը արվեր ոչ թե պատերազմից հետո մի քանի ամիս անց, այլ պատերազմի օրերին, երբ նույնիսկ մենք հանդես եկանք, որ պետք է ստեղծվի ռազմաքաղաքական շտաբ, այդ ժամանակ եթե արվեր, միգուցե ես համոզմունք ունեմ, որ այս հայտարարությունը նույնիսկ չէր ստորագրվի եւ մենք այս քանակի կորուստներ չենք ունենա, այդ ժամանակ չի արվել։ Այդ ժամանակ կարևոր էր, որ նրանք հանդես գային այդպիսի հայտարարությամբ։ Ուշացած հայտարարություն է։ Արեցին, այո, բավականին ուշացած եւ չավարտեցին։ Բայց այնուամենայնիվ մնում եմ այն կարծիքի, որ մենք մեր բանակը չպետք է քարկոցենք, ամեն դեպքում պետք է լինենք բանակի կողքին, որովհետև մեր միակ դաշնակիցը ամենահուսալի այնուամենայնիվ մեր զինված ուժերն են, և զինված ուժերը այսօր նույնպես վիրավոր են, և մենք նրանց պետք է, նաև մեր զինված ուժերը պետք է բուժենք, ոտքի կանգնեցնենք և բանակը արդիականացնենք, որովհետև ինչ ուզում է լինել տարածաշրջանում, մենք եթե ուզում ենք ապրել, ունենալ մեր պետականությունը, մեր հողի վրա ապրեն, մեր հայրենիքում ապրեն, ապա առանց զինված ուժերի դա մենք չենք կարողանալ։ Եվ եկեք չմոռանանք, որ 2016 թվականին ամեն դեպքում մեր զինված ուժերը մեզ պաշտպանեցին։ Այդ ժամանակ պատերազմը, որը տեղի ունեցավ, 4-օրյա պատերազմը, մենք դիմակայեցինք, այս անգամ էլ են դիմակայել, այնպես չի եղել, որ բանակը չի կանգնել, բայց ամեն ինչ պայմանավորված են եղել, դավադրություն է եղել, պայմանավորված պատերազմ է եղել, այսինքն եթե մենք իրապես արդար պատերազմի մասնակցեինք, չլիներ դավադրություն եւ պայմանավորվածություն եւ պատերազմով հողանցները չլիներ, մենք կհաղթեինք այս պատերազմում։ Ամեն ինչ նախապատրաստված են եղել։
Եվ այստեղ համար բանակը գուցե ավելի բան համարցակ քայլ պիտի անի, եւ ոչ թե կես քայլ։ Այո, պետք է աներ համարցակ քայլ եւ հույս ունեմ, որ մենք այդ օրն ենք ապրանք։ Վերջ ի վերջո մենք կստեղծենք այն մեր ռազմաքաղաքական կառավարությունը, որը կարող է հանել երկիրը այս վիճակից։ Եթե նույնիսկ գնան արտահերտ ընտրությունների, դա դեռ մեծ հարցական է։ Մենք կարող ենք հաղթահարել այն խնդիրները, որը մեր առջև դրված են։ Այնպես չի, որ այդ արտահերտ ընտրությունները միանգամից բոլոր հարցերը կլուծեն։ Մեզ հիմա պետք է լուրջ ռազմաքաղաքական ղեկավարություն, որպեսզի կարողանանք դիմակայել խնդիրներին։ Շատ լավ, շնորհակալություն Ստեփան Փոստանջան, ասեմ մեր հետևորդներին, որ իմ հյուրն էր Երկրի Ծիրանի կուսակցության նախագահ Սարի Փոստանջանը։ Շնորհակալություն։